une grande joie de découvrir l'Arménie et de rencontrer les artistes et les gens qui pratiquent la culture ici à Erevan. Շատ ուրախալի իրադարձություն է լինել Երևանում եւ բացահայտել, տեսնել այն մարդկանց, ովքեր զբաղվում են արվեստով Երևանում։ Le spectacle que nous allons présenter ici a été créé en 2018. Ներկայացումը, որ այստեղ ներկայացնելու ենք, ստեղծվել է 2018 թվականին։ Je suis la metteuse en scène et l'interprète de ce texte. Ես եւ խաղում եմ եւ բեմադրել եմ այս տեքստը։ Il s'appelle Eda, c'est le nom du personnage principal. Ուրեմն ներկայացման անվանումը Էդա է, որը նաև գլխավոր կերպարի անունն է։ Et il est librement inspiré de l'autobiographie d'une femme qui s'appelle Eda Nussbaum, une américaine qui a écrit un livre qui s'appelle Survivre au terrorisme intime. Եվ դա Էսբոմի գրքից է, ամերիկուհի հեղինակի գրքից է մեծապես ներշնչված, մի գիրք, որի անունն է վերականգնվել ներքին տերորիզմից։ J'ai eu envie de créer ce spectacle en 2017 à la suite d'une loi qui est passée en Russie. Այս ներկայացումը ես ցանկացա ստեղծել մի օրենքի հետևանքով, որ ընդունվեց Ռուսաստանում։ Une loi dont le but était de dépénaliser les violences conjugales. Մի ուրեմն օրենք, որը ցանկանում էր չքրեականացնել ուրեմն ընտանեկան բռնությունները։ Dans le cadre de ma vie personnelle, j'ai vécu plusieurs années dans une relation où la violence s'était emparée de mon conjoint. Եվ իմ անձնական կյանքում էլ ես ապրել եմ մի ժամանակահատված, երբ իմ կողակիցը կիրառում էր բռնություն։ Et s'il y avait une telle loi en France, je n'aurais pas survécu. Եվ եթե մի նման օրենք լիներ Ֆրանսիայում, ես չէի կարողանա վերապրել այս ամենը։ C'est pourquoi j'ai eu envie de faire ce spectacle. Այս պատճառով ցանկություն ունեցա այս ներկայացումը անել։ Je voulais raconter comment l'amour peut parfois s'entremêler avec la violence ou disparaître pour laisser place à la violence. Ես ուզում էի պատմել, թե ինչպես է բռնությունը միախառնվում երբեմն սիրուն կամ ուղղակի անհետանում է սերը, որ տեղը թողնելով բռնությանը։ L'histoire que nous racontons a été écrite à partir d'improvisations que j'ai faites autour du livre par une autrice qui s'appelle Sigrid Carré-Lecoindre. Եվ Sigrid Carré-Lecoindre իմպրովիզացիայի վրա, որը ես այս պատմությունից ներշնչված իմպրովիզացիայի արդյունքում ստեղծել է այս ներկայացման տեքստը։ Et cette histoire raconte l'histoire d'un couple qui commence leur vie amoureuse dans la joie et dans la découverte l'un de l'autre. Եվ պատմությունը սկսվում է մի զույգի երջանիկ ուրեմն օրերով, իրենք շատ ուրախ են, որ բացահայտում են միմյանց։ Avec beaucoup de rire, de jeux inventés. Շատ ծիծաղ կա նրանց հարաբերություններում անակնկալներ եւ ուրախություն։ Dans cette histoire, l'homme qui est avocat, non. Dans cette histoire, le personnage principal, Eda, est une femme qui est très timide et qui a des problèmes de parole, qui bégaye. Ես պատմության մեջ գլխավոր կերպարը Էդան խնդիրներ ունի խոսելու հետ եւ մի փոքր կակազում է։ Elle travaille dans une maison d'édition dans les livres pour les enfants. Եվ հրատարակչությունում է աշխատում, գրքեր են հրատարակում երեխաների համար։ Et lui est avocat. Իսկ տղամարդը իրավաբան է։ Petit à petit, il va lui apprendre à devenir une femme plus assurée. Եվ քիչ-քիչ տղամարդը օգնում է կնոջը դառնալ ավելի ինքնավստահ կին։ Il va lui donner des conseils pour se tenir droite, savoir marcher, parler avec assurance. Խորհուրդ է տալիս, թե ինչպես ճիշտ քայլել, ճիշտ վարվել, ճիշտ խոսել։ Et
au fur et à mesure qu'elle va regagner de la force et de la reconnaissance, Եվ քիչ-քիչ երբ կինը արդեն ձեռք է բերում ուժ եւ ձեռք է բերում ճանաչում, leur amour va se déséquilibrer et lui ne va plus trouver sa place. նրանց սիրո մեջ հավասարակշռությունը խախտվում է եւ տղամարդը չի կարողանում իր տեղը այլևս գտնել։ Notre histoire raconte comment ce couple se décompose et comment les deux protagonistes s'enlisent dans une situation de détresse qui empire. Մեր պատմությունը պատմում է այս զույգի կազմակերպման պատմությունը, թե ինչպես է զույգը փլվում եւ թե ինչպես է նրանք կարողանում անցնել այս ամենի միջով։ Dans ce spectacle, je voulais raconter, je voulais à la fois dénoncer les violences dans le cadre domestique, mais aussi montrer qu'il y a une part de co-responsabilité dans un désastre amoureux. Ես այս ներկայացմամբ ուզում եի նախ եւ առաջ մատնանշել եւ խոսել ընտանեկան եւ զույգերի մեջ տեղի ունեցող բռնությունների մասին, բայց նաեւ խոսել պատասխանատվությունների մասին, որ զույգի մեջ երկուսն էլ ունեն, եւ կինը եւ տղամարդը։ Je voulais pas faire un spectacle contre les hommes. Ես չէի ուզում ներկայացում ստեղծել տղամարդկանց դեմ, Je voulais parler d'un système dans lequel on est enfermé. ուզում եի խոսել մի համակարգի մասին, որում ներփակված ենք։ Et c'est un spectacle qui est à la fois très délicat et très fort, très sensible, avec beaucoup de la langue, la langue de Sigrid Kärel-Coindre est très belle, très poétique et permet d'apporter de la douceur dans cette tragédie. Այս ներկայացումը միևնույն ժամանակ շատ զգայուն, շատ դիլիկատ, նրբանկատ ներկայացում է, միևնույն ժամանակ հեղինակի Սիգրիդ Կարելը-Կուանդրի լեզուն շատ պոետիկ լեզու է եւ թողնում է թույլ է տալիս նրբությամբ պատմել այս ողբերգությունը։ Si pour la première fois, nous allons jouer notre spectacle en le réinventant sans le décor initial. Եվ առաջի անգամ է, որ այս ներկայացումը մենք խաղում ենք նորից կերտելով դեկորը, որովհետև ի սկզբանե եղած դեկորը չենք օգտագործելու։ Et c'est à la fois très joyeux et c'est un très beau défi de tout réinventer pour le festival spécialement. Եվ միևնույն ժամանակ սա շատ ուրախալի է, որովհետև մենք ամեն ինչ նորից ենք հնարում այս փառատոնի համար։ Et aussi c'est symboliquement pour moi très fort que ce texte soit traduit et passe les frontières de la France. Եվ խորհրդանշական առումով ինձ համար շատ կարևոր էր, որ այս տեքստը թարգմանվեց եւ դուրս եկավ Ֆրանսիայի սահմաններից։ Et pour ça je remercie Luciné et comment s'appelle-t-elle? La traductrice, oui. Ծովինար, qui ont travaillé très attentivement sur ce texte. Եվ այս առիթով ուզում եմ շնորհակալություն հայտնել Լուսինեին եւ թարգմանչին Ծովինարին Պանուչյան, ովքեր շատ ուշադիր կերպով աշխատել են այս տեքստի վրա։ Շնորհակալություն շատ, խնդրեմ։ Merci beaucoup.